եթերում Ազատության լուրերի թողարկումն է, բարի օր։ Անցած գիշեր հայ-ադրբեջանական սահմանին հարաբերական անդոր էր։ Ադրբեջանական կողմը կրակել է միայն տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից, այդուհանդերձ թիրախավորված բնակավայրերի բնակիչների մեծ մասը անվտանգության նպատակով գիշերն անցկացրել են ապաստարաններում։ Պաշտպանության նախարարությունից տեղեկանում ենք, որ գիշերվա ընթացքում հայկական կողմը վիրավորներ չի ունեցել։ Երեք անցնող գիշերը ամբողջ Հայաստանի Հանրապետության ամբողջ սահմանի երկայնքով իրականացվել են հակառակորդի կողմից մոտավորապես 120 ուրեմն կրակոցներ, խախտումներ, հիմնականում կիրառվել է հրաձգային զենքեր, այդ թվում մեծ տրամաչափի, չի կիրառվել հրետանային և այլ ավելի մեծ տրամաչափի միջոցներ։ Կրակոցները իրականացվել են ոչ միայն Տավուշի հատվածում, ոչ միայն բուն մարտական գործողությունների շրջանում, որ ընթանում էին վերջի օրերին, այլ Տավուշի ամբողջ, ուրեմն սահմանագոտու երկայնքով, այդ թվում նաև Նոյեմբերյանի ուղղությամբ։ Կրակոցներ եղել են նաև Գեղարքունիքի հատվածում, երկրորդ բանակային կորպուսի, ուրեմն ճակատում, Նախիջևանյան հատվածում, 4-րդ և 5-րդ բանակային կորպուսների հատվածում։ Ըստ էության, եթե ամփոփած լինենք այդ 120 խախտումները այս ամբողջ սահմանի հատվածով, կարելի է համարել, որ լարվածությունը զգալիորեն թուլացել է։ Մեր վիրավորների մասով ասեմ, որ իրավիճակը չի փոխվել, նույնն է, մեկ վիրավորի վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր, բայց կայունություն կա։ Այս անցնող գիշերվա ընթացքում եղավ հետաքրքիր տեղեկատվական մի այսպես գործողություն հակառակորդի կողմից, տարբեր ուրեմն հեռախոսահամարների վրա, տարբեր աբոնենտային ուրեմն գծերով ստացվել են հաղորդագրություններ, SMS-ներ, կեղծ, լատինատար, ոչ ենքան հասկանալի, սաստկության, զոհերի, արյան, չգիտեմ, անհրաժեշտության մասին։ Ես արդեն հայտնել եմ, որ դա կեղծ լուրեր են, չտրվեն դրան, և օպերատորները ըստ էության նաև իրավիճակը շտկել են, հիմա ուղարկում են այլ հաղորդագրություններ, որպեսզի դա հերքեն։ Ըստ էության այս պահին հանգիստ է, կրակոցներ չկան։ Պարոն Հովանեսյան, իսկ տեղեկություն ունեք այս պահին Արցախում շփման գծում ինչպես է եղել անցած գիշեր։ Ընդհանուր առմամբ Արցախում ևս նույն իրավիճակն է եղել, հրաձգային զենքերից են կրակել, կիրառվել են նաև մեծ տրամաչափի գնդացիրներ, բայց եթե ընդհանրացված ասենք, լարվածություն չկա։ Պարոն Հովանեսյան, երեք քնչական կոմիտեն վիրավորների մասին է տեղեկություններ հաղորդել և այսպես առաջին հայացքից սա պաշտպանության նախարարության երեկվա ներկայացած տվյալների հետ որոշակի հակասություն է նկատվում, 20 թիվ եք դուք հնչեցնում, իսկ քնչական կոմիտեն 30 թիվն է հնչեցրել, ինչպես կբացատրեք այս հակասությունը։ Այս թվերի մեջ ոչ մի իրական հակասություն չկա, տարիների ընթացքում մենք առիթ ունեցել ենք մշտապես այս հարցին անդրադառնալու, նույն իրավիճակն է, 36 դեպք ընդհանրապես է եղել, որոնցից մեծ մասը ոտքի վրա որևէ այսպես միջամտության կարիք չի եղել բժշկական, արագ զինվորները նորից վերադարձել են շարք, 20 զինծառայողի քիչ թե շատ բժշկական օգնությունը ցույց տրվել, որից 10-ը, ինչպես նշեցի, շարունակում են բուժվել, 10-ից 5-ի վիճակը բարդ է, 1-ինը ծայրահեղ ծանր։ Այս ստատիստիկան իրականում սա է։ Ուղղակի քնչական մարմինները ցանկացած անգամ աննշան վիրավորման, շոկի, պարագայում իրանք որոշակի վարույթ են իրականացնում և իրանց մոտ ստատիստիկան այս պահին զուտ թվերով, որ արտահայտում են, ստացվում է ավելի բարձր։ Ինչպես տեղեկանում ենք Հայաստանի պաշտպանության նախարարությունից, այս գիշեր Ադրբեջանի կողմից հնչած կրակոցների հետևանքով հայկական կողմը վիրավորներ չունի, սակայն հուլիսի 12-ից սկսած մարտական գործողությունների հետևանքով վիրավորվել է 36 զինծառայող։ Հիմնական մասը թեթև վնասվածքներ է ստացել, ոմանք արդեն վերադարձել են շարք, 10-ը բուժվում են, ժամկետային 1 զինծառայողի վիճակը ծայրահեղ ծանր է, նրա կյանքին վտանգ է սպառնում։ Հիշեցնենք, որ հակառակորդը կրակում է նաև բնակավայրերի ուղությամբ, ինչի հետևանքով 3 վիրավորվել էր Չինարի գյուղի մի բնակիչ։ Բժիշկներից տեղեկանում ենք, որ նրա կյանքին վտանգ չի սպառնում։
Հյուսիսարևելյան սահմանին մարտական գործողությունների հետևանքով հուլիսի 12-ից մինչև այժմ վիրավորում է ստացել 36 զինծառայող, նրանցից 10-ն են այժմ բուժում ստանում։ Շամկետային 1 զինծառայողի վիճակը բժիշկները գնահատում են ծայրահեղ ծանր, նրա կյանքին վտանգ է սպառնում։ Վիճակի ծանր լինելը պայմանավորված է գլխորի վնասումով։ Վստահեցնում եմ, որ հարաբերական եւ զինվորական առաջատար մասնագետները եւ մեր գործընկերը հարային առողջապահության մեր կողքն են եւ ամեն ինչ արում են մեր զինծառայողի կյանքը փրկելու համար։ Զինված ուժերի ռազմաբժշկական վարչության պետ Սահակ Օհանյանը տեղեկացրեց, մյուս 9 զինծառայողներն ապաքինվում են եւ շուտով կվերադառնան շարք։ Երկու սպաներ բուժում են ստանում այրվածքաբանական կենտրոնում, մյուսները պայմանագրային ու ժամկետային զինծառայողներ կենտրոնական զինվորական հոսպիտալում են։ 4 հոգի ունենք ծանր կայուն վիճակում, բայց դրական դինամիկա ենք նկատում արդեն, մնացածը միջին ծանրության են։ Ոստայ եմ կարդ ժամանակ հետո կավարտեն իրազ բուժումը և կվերադարնան շարկ։ Ծառայողների մեծ մասը վիրավորվել է հուլիսի 14-ին։ Վիրավորումները հիմնականում ադրբեջանական կողմի կիրառած ականանետերի անօթաչու թռչող սարքերի հետևանք են։ Այս պահին բուժվող զինծառայողները ականապայթունային վիրավորումներ ունեն, հրազենային բեկորային վնասվածքներ, հիմնականում կրծքավանդակի, ձեռքերի, ոտքերի շրջանում։ Ամենօրյա բժիշկների հոգատարության շնորհիվ ունենք եւ ունենալու ենք իրավիճակի կայունացում եւ լավացում։ Գնդապետ Օհանյանը շեշտեց, հենց հուլիսի 12-ից Բերդի զինվորական ու քաղաքացիական բուժ հիմնարկները պատրաստվել էին ընդունել տուժածների, նաև մայրաքաղաքից զինվորական բժիշկներ, նեյրովիրաբուժներ, անոթային ու կրծքային վիրաբուժներ էին Բերդ մեկնել, որևէ զինծառայողի բուժօգնություն չի ուշացել, ասաց զինված ուժերի ներկայացուցիչը։ 36 վիրավորներից 26-ը շատ արագ վերադարձել են ծառայության, հնդացս ամբուլատոր հսկողության տակ են։ 2-3 օրը 1 գալու են, այցելելու են, եթե հարցություն լինի, փոքր միջամտություններ, ասենք վերքերի մշակում։ Այսօրերին Ադրբեջանը թիրախավորել է նաև սահմանային բնակավայրերը խաղաղ բնակչությանը։ Մարտական անոթաչուի հարվածից 3 վիրավորվել էր Չինարի գյուղից 48-ամյա Արամայիս Հովակիմյանը։ Նա Ազդոսկրի հատվածում բազմաբեկոր վնասվածքեր ստացել։ Առողջապահության նախարարությունից փոխանցում են, Արամայիս Հովակիմյանի մոտ դիտվում է դրական դինամիկա եւ կյանքին վտանգ չի սպառնում։ Չինարի բնակիչն ինքն իր վիճակը ներկայացրեց որպես ընթացիկ սովորական մի բան։ Անօթացնում մեքենայի փողը վիրավորվել է, բան։ Ես զարը մզգուն դժվար եմ ստեղ։ Արամայիս Հովակիմյանն այժմ Բերդի հիվանդանոցում է, կոնկրետ ինքը Երևանյան բուժ հաստատություն տեղափոխվելու իմաստ չի տեսնում, ասաց, հենակով քայլում եմ, եթե ուզում եմ։ Ռազմական գործողություններին զուգահեռ ընթանում է նաև տեղեկատվական պատերազմ։ Այսօր առավոտյան մի շարք հայաստանցիներ հաղորդավորություն են ստացել սահմանային դարվազության և կորուստների վերաբերյալ։ Պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ սա ադրբեջանական կողմի ապատեղեկատվությունն է, հորդորելով հետևել միայն պաշտոնական աղբյուրներին։ Մինչ այս վիրտուալ հակամարտության ընթացքում ադրբեջանցի հակերները թիրախավորել էին կառավարական և հատկապես լրատամիջոցների կայքերը։ Մասնագետներն այստեղ պետական կառույցների ձեռագիրն են տեսնում հայկական կողմի պատասխանը, սակայն չի ուշացել, հայ հակերների ձեռքում էլ հայտնվել են ադրբեջանի մի խումբ քաղաքացիների անձնական տվյալները։ Սահմանին ու վիրտուալ ադրբեջանական կողմը չի դադարում բոլոր հնարավոր գրոհները։ Վերջին օրերին հակառակորդի հակերների թիրախում են հայտնվել հայաստանյան լրատվական ու պաշտոնական կայքեր։ Տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը նկատում է, մարտական գործողություններին զուգահեռ են ադրբեջանցի հակերների վիրտուալ հարձակումները մեկնարկել։ Ենթադրում է, դրանց հեղինակն այս դեպքում առանձին հակերային խմբերը չեն։ Մի շարք այլ հանգամանքները աշվի առնելով, օրինակ ինչ տիպի սարքերից է գրողը գնում, որ հասցեներից եւ այլն, կարելի է ենթադրել, որ այս անգամ հստակ պետական, ոչ թե ինչ-որ պատրիոտ հակերներ են աշխատում, այլ պետական կառույցներ են հարձակումներ իրականացնում։ Նման զանգվածային հակերային հարցակումներ հակառակորդը 2016 թվականին էր նախաձեռնել։ Մեդիափորձագետ Արտուր Պապյանը ասում է, հիմա արդեն թե դրանց ծավալներն են փոխվել, թե կիրառվող տեխնոլոգիաները, սակայն նպատակը մնում է նույնը՝ մարտական գործողությունների ընթացքում արտաքին ու ներքին լսարանի համար անհասանելի դարձնել հայաստանյան կողմի տեղեկատվությունն ու երկրում խուճապ առաջացնել։ Փորձ էր արվում այնպես անել, որպեսզի Հայաստանից դուրս լրատվամիջոցները չկարողանան դրսի աշխարհին
տեղեկատվություն տան եւ այսպես ասած Google-ները աշխարի տարբեր տեսակի լրագրողական կազմակերպությունները երբ ինչ-որ բան որոնեն Հայաստանի մասին ավելի շատ ընկնեն ադրբեջանական տեսակետի վրա։ Ադրբեջանցի հակերների թիրախում վարչապետի կառավարության կայքերն էին հայտնվել, բայց դրանք ըստ մեդիա փորձագետ Արթուր Պապյանի ոչ թե կոտրվել էին, այլ այսպես ասած դիֆեյսի էին ենթարկվել։ Դիֆեյս արվեցին, դա ինչ է նշանակում, կայքը ոչ թե կոտրվում է նրա տվյալների բազան կամ CMS-ը, այլ ավելի շատ արչևի edge-ը փոխարինվում է, ինչ-որ տա հոգեբանական ազդեցություն ունեցող կայլով։ Հիմա իմ ունեցած տեղեկատվությամբ դիֆեյսից այն կողմ չեն անցել հակերները, բայց դա մենք 100%-ով այս պահին չենք կարող իմանալ։ Հայկական կողմի հակահարվածն էլ չի ուշացել։ ԴԴՕՍ հարձակումներից սկսած մինչև բանկոմատների խափանում հայ հակերների ձեռքում հայտնվեցին նաև ադրբեջանցիների անձնական տվյալները։ Հակելափակվել են մի շարք լրատվական եւ պետական կայքերի աշխատանք։ Լուրջ շատ արտահոսք է եղել ռազմական ուրեմն ադրբեջանական նավատորմի անձնական տվյալների եւ այլ գաղտնի տվյալների մոտ 2 գիգաբայթ տվյալ։ Հաջորդը արդեն ավելի հետաքրքիր ու շոշափելի հարցակումներ էին։ Մեկը հայկական հակերները հայտարարեցին, որ երկու բանկերի բանկոմատային ցանց ամբողջությամբ փակվում չի աշխատում իրենց ճանկերի շնորհիվ։ Հաջորդը ռաուտերներին վերաբերող մասն է։ Ռաուտերը դա ինտերնետ ցրող սարքերն են եւ այնպես էր արվել, որ կոտրելով դրանց DNS սերվերները ներքին, դրանցից կպնող բոլոր մարդիկ տեսնելու էին հայկական տրոշով, հայկական մեսեջով հաղորդագրությամբ մի edge, շուրջ 2000 ռաուտեր, դա նշանակում է բազմապատկեք մի քանի օկտատերով, այսինքն բավական մեծ թվով մարդկանց մասին է խոսքը։ Արցանստիրույթում դեռ շարունակվում են փոխադարձ հարցակումները։ Կեղծ տեղեկությունները հաճախ սոցիալական ցանցերում տարածվում են հայկական օկտահաշիվների կողմից, որոնց կառավարումը սակայն հայտնվել է ադրբեջանցիների ձեռքում։ Քիչ չէ նաև կեղծ հայկական օկտահաշիվները։ Այդ իսկ պատճառով փորձագետները զգուշացնում են, այնինչ հայտնվում է սեփական լրատվական հոսքում, պետք է ստուգել այլ աղբյուրներից եւս։ Ադրբեջանական վիրտուալ գործողությունների թիրախում չհայտնվելու համար։ Ադրբեջանում ներքաղաքական լարված իրավիճակը երկրի ղեկավար Իլհամ Ալիևը ադրբեջանցի մի շարք դիվանագետների մեղադրում է դավաճանության մեջ։ Անուններ չի նշել, հիշատակել է միայն քաղաքական իմիգրանտներին։ Հիշեցնենք, ավելի քան 1.5 տասնյակ արտգործնախարար աշխատած Էլմար Մամեդարովին աշխատանքից ազատելուց հետո 3 նորանշանակ դիվանագիտական փորձ ունեցող արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ հեռավար հանդիպման ժամանակ Ալիևը հայտարարել է նաև, որ ադրբեջանցի մի շարք դիվանագետներ գտնվում են այն երկրների հատուկ ծառայությունների վերահսկողության տակ, որտեղ բնակվում են։ Իլհամ Ալիևը ադրբեջանցի մի շարք դիվանագետների մեղադրել է դավաճանության մեջ, պնդել, որ նրանք դավաճանել են հայրենիքին եւ չեն էլ թաքցնում, թե ովքեր են նրանք եւ ում օգտին են դավաճանել, ադրբեջանի նախագահը չի հստակեցրել։ Նախորդային նորանշանակ արտգործնախարարի հետ հեռավար հանդիպման ժամանակ Ալիևը հայտարարել է նաեւ, որ ադրբեջանցի մի շարք դիվանագետներ գտնվում են այն երկրների հատուկ ծառայությունների վերահսկողության տակ, որտեղ եւ բնակվում են։ Բազի դիպլոմատներ Մենք այդ մասին բավականաչափ տեղեկություններ ունենք։ Այսօր բոլոր նրանք, ովքեր ներկայանում են ադրբեջանցի, ադրբեջանի դեմ կեղտոտ արշավ են վարում, հայերից էլ վատ։ Չիրքին կամպանիա ապարան Հավելել է Ալիևը եւ մեղադրանքների տարափնչեցրել իր բնորոշման բարեկամ ներկայացող երկրների հասցեին, որոնք խոսում են գործընկերության մասին, սակայն իրականում ադրբեջանի դեմ են գործում։ Ունա Սոնգոլ մալդեր։ Բուդա յանլիշ Նրանց նպատակը ադրբեջանին սևացնելն է, ադրբեջանի ղեկավարության մասին ստեր տարածելը, կյանքը սակայն ցույց է տալիս, որ այդ ամենը որևէ նշանակություն չունի։ Համոզմունք է հայտնել ադրբեջանի ղեկավարը, ով հայ-ադրբեջանական սահմանին շարունակվող ռազմական լարվածության ֆոնին արդեն 4-րդ օրն է անխնակ քննադատում է ոչ միայն Հայաստանի իշխանություններին, այլ նաև հայերենի ընդդիմությանը, անվանելով նրանց 5-րդ շարասյուն եւ իր ենթակայության տակ գտնվող ու իր իսկ կողմից նշանակված դիվանագիտական ճակատն առաջնորդող պաշտոնյաներին։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցումը իր այս վերջին ելույթում, որի ղեկավարությունը նախագահական աշխատակազմը տարածել է, նախագահ Ալիևը հիշատակել է միայն քաղաքական էմիգրանտներին։ Ոնո երբ քիչ միայն դա
Մեր հատուկ ծառայությունները բազմիցս տեղյակ են պահել այդ մասին իրենց գործընկերներին։ Մենք ասել ենք, որ հենց նրանք են այդ մարդկանց աշխատանքը համակարգում։ Դա ցույց է տալիս այդ երկրների երկերեսանիությունը, որոնք միայն բարերով են մեր ընկերները։ Սրտնեղել է Ադրբեջանի առաջնորդը եւ մի շարք հանձնարարականներ տվել իր կողմից նշանակված նոր արտգործնախարարին, ով սակայն դիվանագիտական գործունեությամբ երբեք չի զբաղվել։ 47-ամյա Բայրամովը մասնագիտությամբ տնտեսագետ եւ իրավաբան է, մինչեւ նոր նշանակում զբաղեցնում էր Ադրբեջանի կրթության նախարարի պաշտոնը։ Ավելի քան 1.5 տասնամյակ արտգործնախարար աշխատած էլ Մարմամեդ Յարովից հետո դիվանագիտական փորձ ունեցող Բայրամովի նշանակումը թուրանգործակալության մեկնաբանն սպասելի է համարում, տարակուսանք հայտնելով նորանշանակ նախարարի հետագա գործունեության արդյունավետության վերաբերյալ։ Եթե ենթադրենք, որ Մամեդ Յարովը վատ էր կատարում պետության ղեկավարի հանձնարարությունները եւ բավականաչափ ակտիվ չէր, ապա բնականաբար նոր նախարարից ավելի շատ վճռականություն է պահանջվում ազգային շահերն առաջ մղելու հարցում, սակայն դժվար է հավատալ, որ դա կմոտեցնի Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը, գրում է ադրբեջանական լրատվական գործակալությունը։ Լրատվամիջոցը նկատում է, որ մինչ այժմ պետության ղեկավարը երբեք չէր քննադատել արտգործնախարարությանը պասիվության համար։ Ընդհակառակը բոլոր հարթակներից բարձրագոչ հայտարարում էին, թե մեր դիվանագիտությունն ակտիվ է եւ մենք գաղափարական հաղթանակ ենք տանում Հայաստանի նկատմամբ։ Ողջ աշխարհը ճանաչում է մեր ճշմարտացիությունը եւ տարածքային ամբողջականությունը, գրում է Թուրանի մեկնաբանը եւ եզրափակում, եւ նույն ժամանակ արտգործնախարարության գործողությունների եւ արտաքին քաղաքական քայլերի վերաբերյալ ցանկացած քննադատություն մամուլում եւ ընդդիմության կողմից իշխանությունները գնահատում էին որպես երկրի հաջողությունները սևացնելու փորձ։ Այլ կարևոր թեմաների անդրադառնանք։ Չի նվազում Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվը։ Մեկ օրում 442 հոգու մոտ հաստատվել է վարակը, 3 արվել է 1704 թեստավորում։ Ստացվում է, որ ստուգվածների մոտ 26%-ը դրական պատասխան է ստացել։ Ընդհանուր առմամբ COVID-19-ը չի շրջանցել 34001 մարդու։ Լավ լուրերից այսօրվա վիճակագրությունից տեղեկանում ենք, որ առողջացածները 119-ով ավելի են հիվանդացածներից, 561 մարդ։ Վատ լուրերից չի նվազում նաև մահվան ցուցանիշը։ Մեկ օրում վարակը խլել է 13 մարդու կյանք, ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով արդեն 620 մարդ է մահացել։ Կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը մեկ օրում ավելացել է 442-ով, հաստելով 34000-ի։ Հիվանդության հետևանքով 313 մարդ մահացել է։ Նրանցից ամենաերիտասարդը 51 տարեկան էր, ամենատարեցը 84։ Կորոնավիրուսից մահացածների թիվն այդպիսով հասավ 620-ի։ Ըստ առողջապահության նախարարության, մինչ օրս կորոնավիրուս ունեցող 197 մարդ էլ մահացել է այլ պատճառներով։ 3704 թեստավորում է իրականացվել։ Թեստերի շուրջ 26%-ի պատասխանը դրական է եղել։ 3 կորոնավիրուսը հաղթահարածների թիվն ավելացել է 561-ով, հասնելով 22492-ի։ Այժմ փաստացի բուժում է ստանում 10692 մարդ։ Արդեն 5 օր շարունակ կորոնավիրուսից բուժվածների թիվը հաստատված նոր դեպքերի թվից ավելի մեծ է, սակայն վարակաբան Հասմիկ Ղազինյանը վստահ չէ, որ այս միտում նորինաչափություն կդառնա։ Իրականացված թեստերի եւ հաստատված դեպքերի տոկոսային հարաբերակցությունն էլ նվազում է։ Մասնագետի խոսքով սա դիմակ կրելու պարզ կանոնին հետևելու արդյունք է։ Համենայն դեպքում ես իսկապես վերջերս շատ նկատում եմ անկեղծացած եւ ուրախությամբ, որ ավելի շատ են դիմակները կրում, ավելի ճիշտ են դիմակները կրում, եւ այո, բնականաբար հակահամաճարակային միջոցառումներից մեկը գոնե կարգավորվում է։ Վարակաբանի գնահատմամբ, եթե սոցիալական հեռավորության պահպանման եւ ձեռքերը պարբերաբար ախտահանելու կանոններին էլ մարդիկ նույն կերպ հետևեն, կորոնավիրուսի դեմ պայքարում Հայաստանը լուրջ առաջընթաց կգրանցի։ Բայց որոշ մարդկանց մոտ էլ դիմակների կրումը դեռևս կրում է ձևական բնույթ։ Շատ հազվադեպ ես նստում եմ անծանոթ տաքսի եւ նայում եմ տաքսու վարորդի մոտ դիմակը այնքան շատ է լվացվել, որ այդ մազմզուկները ուղղակի խոսում են դրա մասին։ Չնայած վերջին օրերին նկատվող դրական միտումներին, կորոնավիրուսի հետևանքով մահերի թիվը չի նվազում։
Ղազինյանի խոսքով դրա պատճառներից մեկը հիվանդների ուշ հոսպիտալացումն է։ Այս կիրակի հուլիսի 19-ին վարդավառն է։ Այդ օրը սովորաբար մարդաշատ միջոցառումներ են անցկացվում։ Մասնագետը կոչ է անում միջոցառումների չմասնակցել։ Արտակարգ դրության պարետ Տիգրան Ավինյանն էլ է հորդորում այդ օրը խուսափել մարդկային կուտակումներից։ Վստահ եմ, որ բոլորս գիտակցում ենք, որ վարդավառի նման միջոցառման անցկացումը պարարտող կստեղծի վարակի ինտենսիվ տարածման համար և օրեր անց կունենանք վարակակիրների թվի շեշտակի աճ։ Այդպիսով ռիսկեր ստեղծելով հանրային առողջության համար, լարվածություն առաջացնելով ծանրաբեռնված առողջապահական համակարգի համար և խաթարելով առկա հավասարակշռությունը։ Կիրակի օրը ոստիկանությունն ուժեղացված հսկողություն է իրականացնելու հանրային վայրերում կուտակումները կանխելու համար։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը 3 միջնորդեր է բարձրագույն դատական խորհրդին 2 դատավորների նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու և նրանց ազատությունից զրկելու համաձայնություն ստանալու նպատակով։ Դատավորները անցնում են ԱԱՑ-ում քննվող քրեական գործով, տեղեկացնում է գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը, թե որ դատավորներն են հայտնվել իրավապահների ուշադրության կենտրոնում և ինչ գործերի շրջանակում, դեռևս չի հաղորդվում։ Բելարուսի մայրաքաղաք Մինսկում մեկնարկել է Եվրասիական միջկառավարական խորհրդի նեղ կազմով նիստը, որին մասնակցում է նաև Հայաստանի վարչապետը Փաշինյանը, Բելարուս էր մեկնել 3 երեկոյան։ Սա Հայաստանում կորոնավիրուսի համավարակի մեկնարկից ի վեր Փաշինյանի առաջին արտասահմանյան այցն է, ակնկալվում էր, որ ԵԱՏՄ երկրների կառավարությունների ղեկավարները կքննարկեն միության երկրների տարածքում կորոնավիրուսի տարածման կանխարգելման միջոցառումների ծրագիրը։ Նաև տնտեսական հարցեր, անդամ պետությունների փոխադարձ առևտրում, խոչընդոտների վերացման, գազի և նավթի ընդհանուր շուկաների ձևավորման հնարավորությունը։ Եվրասիական միջկառավարական խորհրդի նեղ կազմով նիստին կհաջորդի ընդլայնված կազմով նիստը։ Եվ այս թողարկման ավարտին առաջարկում եմ ծանոթանալ միջազգային ուշագրավ թեմաներին ամփոփ տեսաշարով։ Ջոնս Հոփքինսի համալսարանի տվյալներով Միացյալ Նահանգներում կորոնավիրուսի ախտահարումների թիվը հասել է 3,549,000-ի, մահացել է ավելի քան 138,000 մարդ, անցած մեկ օրում ԱՄՆ-ում վարակվել է 71,434 մարդ։ 50 նահանգներից առնվազն 39-ում գրանցվել է բրոնկումների աճ, առավել բարդ եկացությունը Ֆլորիդայում։ Կոլորադոյի նահանգապետ Ջարեդ Փոլիսը հանրային վայրերում դիմակներ կրել է պարտադիր է դարձրել։ Դեմքը դիմակով կամ հագուստով փակելու որոշումը պարտադիր է ևս 38 նահանգներում։ Facebook-ի հիմնադիր և ղեկավար Մարկ Ցուկերբերգը քննադատել է նախագահ Դոնալդ Թրամփի վարչակարգի արձագանքը կորոնավիրուսի ճգնաժամին։ ԱՄՆ առաջատար համաճարակաբան դոկտոր Էնթոնի Ֆաուչիի հետ հարցազրույցում Ցուկերբերգը ասել է, թե ակնհայտ է, որ այլ պետությունների համեմատությամբ Միացյալ Նահանգներում իրավիճակը շատ ավելի ծանր է։ Մեր կառավարությունը և այս վարչակարգը շատ ավելի նվազ արդյունավետությամբ են զբաղվել կորոնավիրուսի համաճարակով, ասել է աշխարհի ամենախոշոր սոցիալական ցանցի հիմնադիր և ղեկավար Ցուկերբերգը։ Ֆաուչին իր հերթին խոսել է համավարակի բռնկման առաջին շրջանում սոցցանցերում հայտնված անհաշիվ կեղծ և գիտությանը հակասող հրապարակումների մասին, այդ օրինակ հրապարակումների թվում էին դիմակների վտանգավորության կամ կորոնավիրուսի չգոյության մասին գաղտնապաշտական թեզեր և հանրությանը մոլորեցնող այլ նյութեր։ There's nothing to indicate that wearing a mask has deleterious effects. British Airways ավիաընկերությունը որոշել է ալևս չշահագործել Boeing 747 տեսակի օդանավեր։ Որոշումը անմիջապես մտել է ուժի մեջ և պայմանավորված է միջազգային ավիահաղորդակցության վրա կորոնավիրուսի խիստ բացասական ազդեցությամբ։ Համավարակից առաջ ընկերությունը, որն ունի ամենամեծ թվով Boeing 747 օդանավեր, արդեն հայտնել էր առաջիկա տարիներին 4 շարժիչներով այդ մեքենաներից հրաժարվելու մտադրության մասին, քանի որ միջազգային ավիաշուկայում առավել մրցունակ են դարձել 2 շարժիչներով ավելի փոքր ինքնաթիռները, որոնք ավելի քիչ վառելիք են ծախսում։ Boeing 747-ն անվանել են երկնքի թագուհի։ Այդ օդանավերը 1970-ականներից են շահագործվում։ British Airways-ը կարող մինչև 12,000 աշխատատեղ կրճատել։ Boeing-ը դեռ անցյալ տարի է հայտնել, որ ավարտում է օդանավի և դրա պահեստամասերի արտադրությունը։
Մադրիդի Ռեալը 3 պատմության ընթացքում 34-րդ անգամ նվաճել է La Liga-ի չեմպիոնի տիտղոսը։ Ռեալը 2-1 հաշվով հաղթել է Վիարեալին եւ դարձել անհասանելի երկրորդ տեղում գտնվող Բարսելոնայի համար։ Կորոնավիրուսի համավարակի կապակցությամբ ընդհատված առաջնության վերսկսումից հետո Ռեալը հաղթել է անցկացրած բոլոր 10 հանդիպումներում։ Աննկարագրելի է, աննկարագրելի, սա մշտական պայքար է 38 տուր, երբ ի վերջո մեծ նվաճում ես ապահովում, ուզում ես բոլորին ասես շնորհակալ եմ, նախ եւ առաջ ֆուտբոլիստներին, ես իմ դերն ունեմ իհարկե, բայց նրանք են պայքարում դաշտում, սա սքանչելի թիմ է, ասել է մարզիչ Զինեդին Զիդանը, ով ժամանակին նաեւ Ռեալի կազմում որպես խաղացող է նվաճել չեմպիոնի տիտղոսը։ Զիդանի փոխանցմամբ հաղթանակը La Liga-ում նույնիսկ ավելի քաղցր է, քան չեմպիոնների լիգայում։ Estoy muy muy agradecido. Այժմ համար այսքանն էինք նախատեսել մեր հաջորդ հարկում արդեն 18:00-ին։